Դե այսպես ինչ ունենք այս շաբաթ։ Մի քանի էքսկլյուզիվ հարցազրույցներ, աննախադեպ անտառային հետաքննություն եւ աթորակռիվ Տավուշում։ Դե ԵՀԿ Միսկի խմբի վերջին այցը, Ալիևի սկանդալային հայտարարությունը, Շվեյցարիայի բարձրաստիճան պաշտոնյայի այց Հայաստան։ Մի խոսքով հագեցած շաբաթվա, հագեցած թողարկում։ Իսկ վերջում։ Եվ վերջում, այո, ես կամփոփեմ քաղաքական գլխավոր իրադարձությունները։ Դե ինչ, պոստֆակտումը սկսված է։ Այս թողարկմանը դիտեք։ Արտակ Ալեքսյանի շաբաթվա հետ հայաց ամփոփումը փակվում է արդյոք Թեղուտի հանքավայրը, թե իմեզի փոխարեն կտուգանեն իրավաբաններին։ Ցիցեռնակաբերդում լացող շվեցարացի պաշտոնյան եւ արդյոք պետք է անվտանգության խորհրդում լինի նախագահ։ Բացի այդ, պոստֆակտումի էքսկլյուզիվը փոխվում է Ավրորա միջազգային մարդասիրական մրցանակաբաշխության ուղերձը, այն այլևս պարզապես մրցանակաբաշխություն չէ, այլ շարժում։ Ռուբեն Վարդանյանի բացառիկ հարցազրույցը։ Շաբաթվա մարազմը Ալիևը հայտարարում է Երևանը գրավելու մասին, ինչու է Ալիևը կրկին հիշատակում Երևանը եւ ինչ կապ ունեն երազները։ Արդյոք միգրացիան սարսափելի է, 4 միլիոն հայ խորագրով հեռուստալարագրող Նարեկ Նիկողոսյանը հետազոտում է արտագաղթի տեմպերը եւ դրա հնարավոր հետևանքները։ Ինչու եւ ինչպես արգելվեց փողոցներում թիկնազորով շրջելը, ինչպես հարկային փաստաթղթա շրջանառությունը դարձավ էլեկտրոնային։ Երրորդ նախագահի պաշտոնավարման 3-րդ տարին Շաքե Ղազարյանի հատուկ ռեպորտաժում։